Մինչև 2016 թվականի հունվարի 1-ը Ռուսաստանի Դաշնության աշխատանքի մեկնել դեպքում հայերը աշխատանքային թույլտվություն ստանալու համար պետք է դիմեն համապատասխան դաշնային սուբյեկտի միգրացիոն հարցով զբաղվող գործադիր իշխանության տարածքային մարմնին։ Այդ մարմնին կարող են դիմել անձամբ կամ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիական օրենսդրության համապատասխան լիազորված այն անձը, ով կարող է հանդես գալ որպես նրա ներկայացուցիչ օտար երկրացիների իրավական կարգավիճակի մասին ՌԴ Դաշնային օրենքի 13-3 հոդվածի համաձայն։ Թույլտվություն ստանալու համար ՌԴ տարածք մուտք գործելու պահից 30 առաջացային օրվա ընթացքում վերնաշված մարմնին ներկայացում հետևյալ փաստաթղթերը։ Դիմում աշխատանքային թույլտվություն ստանալու համար անձը հավաստող փաստաթուղթ, միգրացիոն քարտը, որում պետք է նշվեն Ռուսաստանի Դաշնության այցի նպատակը, աշխատանք և Դաշնային անվտանգության սահմանային մարմնի նշումն այն մասին, որ տվյալ օտարերկրյա քաղաքացի մուտք է գործել Ռուսաստանի Դաշնություն։ Պետք է ներկայացվի նաև աշխատանքային գործունեության ընթացքում ՌԴ տարածքում կամավոր բժշկական ապահովագրություն ունենալու մասին փաստաթուղթ ՌԴ օրենսդրության համապատասխան։ Փաստաթղթեր, որոնք հավաստում են օտարերկրյա քաղաքացու կողմից ռուսաց լեզվին տիրապետելու մասին, տուգանքի վճարման մասին, եթե օտարերկրյա քաղաքացին խախտել է 30 օրացույցային օրվա ժամկետը, Ռուսաստանի Դաշնություն մուտք գործելու պահից աշխատանքային թույլտվություն ստանալու համար և Ռուսաստանի Դաշնություն մուտք գործելու պահից իր գտնվելու վայրում հաշվառման մեջ գտնվելու մասին։ ՌԴ տարածքում գտնվող բժշկական կազմակերպությունների տված փաստաթղթերը, որոնք հավաստում են դիմողի մոտ թմրամոլության հիվանդության, ինֆեկցիոն հիվանդության, մարդու իմունային անբավարարության վիրուսի հարուցիչի բացակայության և բժշկական ստուգման արդյունքների մասին։ Եղեք Հայաստանի Հանրապետության իրազեկ քաղաքացի։